Սիրելի հայրենակիցներ, բարև ձեզ։ Հուսով եմ լավ եք, հուսով եմ առողջ եք եւ խստորեն հետեւում եք ձեր առողջությանը, ինչ այսօր շատ կարեւոր է։ Ինչու եմ այս ֆորմատով որոշել դիմել ձեզ, որովհետեւ երեք մենք բոլորս, ամբողջ հանրությունը խորապես ցնցվեց ահա սարսուռ ողբերգական դեպքով, խոսքը 40-ամյա տղամարդու մասին է և նրա երկու մանկահասակ երեխաների ողբերգական վախճանի մասին է։ Բնականաբար այդ դեպքը չէր կարող անտարբեր թողնել ինձ, և ես շատ խորը ուսումնասիրությամբ հետևեցի, և այսօր ուզում եմ խոսել ոչ թե բուն դեպքի, այլ այդ դեպքին շուրջ հանրային ընկալման, հնչող կարծիքների, գնահատականների և թույլ տվեք ասել հրապարակվող դատավճիռների մասին։ Սկսեմ նրանից, որ առաջին պահից ցնցումը ապրելուց հետո առաջին հարցը, որ առաջանում էր յուրաքանչյուր քաղաքացու մոտ, այն էր, թե ինչը կարող էր լինել պատճառ նման քայլի։ Եվ բնականաբար լրագրողները պետք է սպասարկեին հանրության այս հետաքրքրությունը և փորձեին գտնել տարբեր պատասխաններ, որոնք կոգնեին վարկածներ առաջ քաշել, վարկածները կամ կխոսեին ի օգուտ կամ ի վնաս տարբեր վարկածների։ Վարկածները, հաշվի առնելով, թե ինչ հարցեր էին ուղղվում լրագրողների կողմից առաջին հերթին հարևաններին, բացահայտելու համար վարկածի ուղղությունը, մի քանիսն էին, օրինակ, որ այդ տղամարդը ունեցել է, գտնվել է անհավասարակշիռ հոգեկան վիճակում, նախկինում էլ ունեցել է հոգեկան առողջության հետ կապված խնդիրներ, սա մեկ վարկածն էր։ Երկրորդը, որ եղել է նման քայլի դիմել է ինչ-որ ազդեցության տակ, ինչպես թմրանյութի կամ ալկոհոլի։ Երրորդ վարկածը, որ կնոջ հետ ունեցել է սրված հարաբերություններ, բաժանություն է եղել տանը, խնդիր է եղել երեխաներին իրար մեջ կիսելու և նման քայլի պատճառը, մասնավորապես երեխաների հանդեպ դա է եղել։ Եվ չորրորդ պատճառը հավանական կարող էր համարվել, որ ինչ-որ փաստ լսելու աֆեկտի տակ է նման քայլի դիմել։ Բացահայտելու համար, թե այս վարկածներից որի ուղղությամբ պետք է կենտրոնանալ, լրագրողները հարցեր էին ուղղում առաջին հերթին հարևաններին, անմիջական շենքի բնակիչներին, բակում հանդիպող մարդկանց։ Ես լսել եմ բոլոր այդ հարցազրույցները և առանձնացրել եմ պատասխանները, որոնք հավաքական իմաստով բոլորը միասին վերցրած ըստ էության հերքում էին վերանշված բոլոր վարկածները։ Այդ տղամարդը, ելնելով հարևանների հարցազրույցներից, բնութագրվում էր որպես կատարելապես կայուն, դրական կերպար, լավ հայր և լավ ամուսին։ Բայց քանի որ մեր զրույցի համար շատ կարևոր է հարևանների հնչեցրած բառացի պատասխանը և բնութագրումը, ես ուզում եմ մի քանի մեջբերում անել ձեզ համար։ Օրինակ, միջին տարիքի մի կին, հարևանուհին, նկարագրում էր, որ տղամարդը հոգատար պապա է եղել, մի քանի օր առաջ տեսել են երեխաների հետ բակում, մարզանք անելիս, սամակատ քշելիս, ըստ այս կնոջ վերջին շրջանում ինքնամփոփ է եղել, բայց տարօրինակ և արտարոց ոչինչ այս կինը նրա մոտ չի նկատել։ Մեկ ուրիշը ասում էր, որ աֆիցեր է եղել, գերազանց տղա է եղել, գերազանց նույնիսկ նարկոման չի եղել, արբեցող չի եղել, նորմալ վարքագիծ է ունեցել, այս վերջերս միայն ինքնամփոփ է եղել, գլուխը կախ գնում գալիս էր։ Մյուսն ասում էր, գիտեք ինքը ինչ տեսակ պապայ է եղել, ամեն ինչ արել է իր երեխաների համար, երեխաները կիրթ, զարգացած, լավ երեխաներ են և ինքը անձամբ էր զբաղվում դաստիարակությամբ։ Տվյալ թաղամասի շենքի լիազորի հարցազրույցում նշվում էր, որ ինքը շատ հանգիստ, նորմալ տղա է եղել, նորմալ ընտանիքից, նորմալ եղբայր է ունեցել, նորմալ ամուսնացել, նորմալ ընտանիք է կազմել, երեխաների դաստիարակությամբ է զբաղվել, ոչ մի արտարոց բան կրկին
չի նկատվել, ինստիտուտն բարձրագույն կրթություն է ունեցել, ֆինանսական խնդիր չի ունեցել, բարձր թոշակ է ստացել, երեխաներին լավ է պահել, և բոլոր հարևանները, լավ, մեկ ուրիշ մեջբերում անեմ նոր, կարծես ամեն ինչ կարգին էր, ճոճանակ էր նստեցնում երեխաներին, ոչ մեկի հետ չէր վիճում, լրակյաց, հանգիստ անձնավորություն էր, իրենց տանից բարձր ձայներ չեն լսվել, վիճաբանություն չի եղել։ Բոլոր հարևանները հերքում էին կամ չէին առնվազն հաստատում այն փաստը, որ ընտանիքը ամուսնալուծված են եղել ամուսինները, որոշ ժամանակով վերամիավորվել են, բոլոր այդ հարցերին ասում են ոչ, նման բան չկա, մեծ մասը ասում են ոչ, նման բան չկա, լավ են եղել, մեկն ասում էր, որ գուցե ինչ-որ բաներ են լսել, որ ամեն ընտանիքում էլ կարող է պատահի, և դա են վերագրել որպես վերագրել բաժանության, ինչը այդպես չէ։ Եվ միայն մեկ հոգի իր խոսքում ասեց, վերջերս հաշտվել էր կնոջ հետ, և մեկ կին էլ իր խոսքում ասեց, որ կինը գնում գալիս էր վերջին շրջանում, հաճախ գնում գալիս էր, նշանակում է, որ միասին երևի չէին ապրում, ինչ-որ ժամանակ ամենայն դեպս։ Այս երկու ակնարկն է եղել, որ ընտանիքում որևէ ընտանեկան անախորժություն է եղել կամ ամուսիններով խնդիր են ունեցել, բայց կրկին բոլորը պնդում են, որ եվս մեկ մեջբերում անեմ հարևանից, մենակ կարող եմ նորմալն ասել, նորմալ ընտանիքի հայր, ամեն ինչ իրանց մոտ նորմալ է եղել, նրա պահվածքից ոչ ոք չի զգացել, որ ինքը խանգարում կարող է ունենալ, հոգատար հայր է եղել։ Սրանք հարևանների բնութագրիչներն են, որ բնութագրում են այդ տղամարդուն։ Կնոջ մասին ավելի պակաս խոսակցությունը գնաց երեք օրվա ընթացքում լրատվամիջոցների համ լրագրողների հարցերում, մեկ-երկու դեպք եղավ, որ կնոջ մասին էին ուզում հարցնել, և ընդհանուր պատկերը հետևյալն է։ Հարևանները, լրատվամիջոցներից մեկ ուղակի գրել էր, փոխանցել էր, որ հարևանները չեն հիշում ընտանիքի մորը, անգամ անունը չգիտեն, ասում են մեկ-երկու անգամ տեսել են, բայց չեն շփվել, այդ կինը չէր սիրում տանից դուրս գալ։ Եվ մեկ ուրիշ հարևանուհի տիկին, որ նկարագրում էր և հավաստիացնում էր, որ ընտանիքը ոչ մի խնդիր չի ունեցել, ամուսինը ոչ մի խնդիր չի ունեցել, իրենք լավ նորմալ հարաբերություններ են ունեցել, միայն մի փոքր որպես միակ հավանական անախորժ դրվագ այդ ընտանիքի կյանքում այդ տոնով համենայն դեպս նշեց, որ կարող է կինը մի քիչ սիրուն էր, ինքն էլ խանդոտ էր։ Սա միակ նորից բնութագրող էր կնոջը, և միակ հավանական վարկածը, որ կարող է ընտանիքում կապված նրա հետ, որ կինը գեղեցիկ կին էր, ամուսին էլ խանդոտ էր, կարող են լինել անախորժություններ։ Սա այն պատկերն է, որ ունենք այդ դժբախտ և ողբերգական դեպքի մասին, ընտանիքի մասին, ելնելով հարևանների հետ զրույցներից նրանց ընդհանուր բնութագիրը։ Ի տարբերություն հարևանների, համացանցում, մասնավորապես Facebook-յան տիրույթում, շատ ավելի լուրջ դիրքորոշումներ և վերջնագրերով արտահայտություններ եղան, դրանք նույնպես ուսումնասիրել եմ, և այստեղ ըստ էության ոչ թե վարկածներ էին առաջ քաշվում, այլ գոյություն ուներ, գերակշռում էր մեկ վարկած, ըստ էության կարող ենք ասել, որ Facebook-յան դատաքննություն տեղի ունեցավ, և դատավճիռ արձակվեց օրվա ավարտին արդեն, երեկվա դրությամբ եմ ես խոսում, որտեղ դատավճիռն այն էր, որ կատարվածի մեղավորը կինն է, 40-ամյա տղամարդու կինը, երկու մանկահասակ երեխաների մայրը, այս վարկածը վերջնական էր, անբեկանելի, և արտահայտվում էր կնոջ մասին վիրավորական արտահայտություններով, որոնցից ստիպված եմ մի քանիսը, որոնք պատշաճության սահմաններում են մեջ բերել։ Ինչ-որ մեկը, օրինակ, քննարկման մեջ, նյութերից մեկի տակ ծավալված քննարկման մեջ ասում են հարց է տալիս, թե ինչպես կարող է մայրը այսքանից հետո ապրել առանց երեխաների, մեկ ուրիշն ասում է, բայց ոնց որ մինչև էդ էլ մայրը երեխաներին պահողը չի եղել, մյուսն ասում է, լսել եմ, որ կինն է մեղավոր, ամուսինը շնորհքով է եղել, երրորդն ասում է, գրել է, նա այդ քայլով պատժել է նախկին կնոջը, որ
թույլ չէր տալիս երեխաներին տեսնել եւ փոխանցել իր հայրական ջերմսերն ու զգացմունքները։ Չորրորդը գրել է, կնոջ սատանակայլերն են պատճառը եղել։ Վիրավորական բարեր, հայոյախարն բարեր, որոնք բնութագրում են այս իրավիճակը, որը ավելի հնարավոր է բարձր ընթերցել, օրինակ, որ կինը մանա եկել երևի պատճառը արարքի դայա, մեկ ուրիշը այս դեպքի վրա հղում անելով բոլոր աղջիկներին էր իր խոսքը ուղղել, ասելով աղջիկներ կանայք, մի արեք այնպիսի քայլեր, որ հետո զղջակ, փլուզում եք ձեր ընտանիքը և ձեր շրջապատը։ Մեկ ուրիշը գրել է, որ ուզեցել է երեխաներին տանել հավերժ անբարոյական կնոջից, մյուսը գրել էր, ուր է փողոցայինը, չեմ ուզում այդ բառերը բարձրաձայն ասել։ Եվ այսպես շարունակ, գերակշիռ համացանցում գոյություն ունեցող կարծիքը և վարկածը, ինչպես տեսակ, խոսում էր այն մասին, որ կատարվածի մեղավորը կինն է։ Քանի որ այսպիսի քննարկում է ծավալվել և քանի որ վարկածներ են առաջ քաշվել և արդեն բոլորը շրջանառում են, ես ուզում եմ ևս մեկ միասին վարկած առաջ քաշենք, փորձենք քննարկման ուղղությունները գոնե տանել այդ ուղղությամբ, փոխանակ վճիռներ կայացնելը։ Սրա համար այս երրորդ կամ հինգերորդ վարկածի համար շատ կարևոր է Երևանի պատմության թանգարանի տնօրենի բնութագրումը, որտեղ 40-ամյա տղամարդը, այդ քայլին դիմաց տղամարդը անցյալ տարի ապրիլից հուլիս ընկած ժամկահատվածում փորձաշրջան է անցել, մեջբերում եմ պատմության տնօրենի խոսքը։ Լավ տպավորություն թողեց, փորձաշրջանն ավարտելուց հետո պայմանագիրը լուծ արվեց, փորձում էր նոր ծրագրեր, գաղափարներ անել, ինչը ներկայացնում էր կիսատեր, ավարտին չէր հասցնում, այնպիսի առաջարկներ էր անում, որ մենք դրանք վաղուց իրագործել էինք։ Սա էլ հարևաններից զատ ևս մեկ բնութագրող խոսք է, որ մենք ունենք։ Հիմա ուզում եմ ինքներս մեզ հարց տանք, թե ինչ ևս այլ, բացի կնոջ մեղավորությունը և բացի վերոնշալ վերքված պատճառները, վարկածները, որոնք հարևանների խոսքի ուժով հերքվեցին առնվազն, ինչ կարող է լինել։ Սրա համար ուզում եմ նաև ասել, որ ըստ էության կնոջ մեղավորության վարկածն էլ բնականաբար չէր կարող հաստատված լինել, բայց առավել ևս շատ կասկածելի է թվում, որովհետև նույն ֆեյսբուքյան հարթակում այդ պնդումները կնոջ վարքի հետ կապված և կապել տեղի ունեցածը կնոջ վարքի հետ, որևէ կերպ նույնիսկ ֆեյսբուքյան օրենքներով չի հաստատվել, որովհետև մինչև այս պահը որևէ փաստ ֆեյսբուքում չի դուրս եկել, որը կապացուցեր, որ այդ կինը ընտանիքից դուրս ունեցել է կողմնակի կապ, հարաբերություն, ընկեր, ինչը մեր հասարակության դեպքում հաշվի առնելով այսպիսի լայն հնչեղություն ունեցող գործը կարող էր ժամերի ընթացքում ի հայտ գալ, որովհետև բոլորն են բոլորին ճանաչում և բնականաբար կգտներ վեր մեկը, որ կասեր, այո, ես ճանաչում եմ, կոնկրետ գիտեմ, ով է եղել իր ընկերը կամ որ ինքը կողմնակի կապ է ունեցել։ Նման փաստ Facebook-ում ի հայտ չի եկել, սա նույնպես շատ կարևոր է։ Եվ հիմա ես ուզում եմ հարց բարձրացնել։ Իսկ կարող ենք առաջ քաշել հետևյալ վարկածը, որ այդ տղամարդը օրինակ գտնվել է տարիքային բարդ խմբի մեջ, մեկ տարի, մեկ ու կես տարի առաջ անցել է թոշակի և փորձել է օրինակ վեր գտնել իրեն, ինչպես նոր աշխատանք գտնել, ինչպես Երևանի պատմության թանգարանում և ձախողել է, դա իրեն չի հաջողվել։ Եվ օրինակ դրա պատճառով գուցե այլ փորձեր են եղել, բայց մենք խոսում ենք այն փաստերից, ինչը մեզ հասանելի է, ունեցել է, իր մոտ զարգացել է թեր արժեքության բարդույթ, ինքնագնահատականի անկում, և մենք գիտենք, որ ունեցել է գեղեցիկ կին և խանդել է, և ունենք ինֆորմացիա, որ կինը շատ չի շփվել, դուրս չի եկել, և թեև հարևանու կարծիքով դա եղել է կնոջ որոշումը կամ անձնական ճաշակից բխողբան, բայց գուցե դա եղել է ամուսնու խանդը էլ ավելի չգրգրելու պատճառով հարկադրված որոշումը եղել կնոջ կողմից, իսկ խանդը կարող էր շատ ավելի ահագնանալ, եթե ունենար
ավելի պակաս ինքնավստահություն, օրինակ թոշակի անցնելու կամ նոր աշխատանքում հաջողություն չունենալու պարագայում, և իսկ գուցե նաև զարգացնելով կարող ենք ասել, որ կինը ի վերջո ճնշումներին չի դիմացել և որոշել է բաժանվել, բայց քանի որ ունենք նաև տեղեկատվություն, որ նրանք հաշտվել են և կինը վերադարձել է, կարող ենք ենթադրել, որ այդ կինը այնուամենայնիվ ցանկացել է պահպանել, փրկել իրենց ընտանիքը կործանումից, դրա համար է վերադարձել, հույս ունենալով, որ ամուսինը կհաղթահարի իր խնդիրները. Կարծում եմ, որ եթե իրավունք ունենք քննարկել, որ օրինակ կնոջ վարքն է եղել նման քայլ անելու պատճառը, իրավունք ունենք նաև քննարկել, որ կարող է ամուսինու խնդիրներն են հանգեցրել նման ողբերգական իրավիճակի. Բայց մենք նաև ունենք փաստ, որ այդ տղամարդը, եթե նույնիսկ ունեցել է խնդիրներ, դա շատ վարպետորեն և շատ խորությամբ թաքցրել է բոլորից, հարևաններից, նույնիսկ սեփական կնոջից, որովհետև եթե կինը փոքրինչ անգամ կասկածեր, որ ամուսինը կարող է այդ հայրը, այդ սիրող հայրը կարող է իր երեխաներին վնասել, բնականաբար չէր վերադառնա կամ առնվազն այդ գիշեր հանգիստ չէր քնի, անհանգստություն, տագնապ, վախ կունենար, բայց ելնելով այն փաստից, որ չունենք նման որևէ տվյալ, կարող ենք ենթադրել, որ նա թաքցրել է պարզապես բոլորից շրջապատում, թաքցրել է իր խնդիրները. Եվ այստեղ ամենակարևոր հարցն է առաջանում. Իսկ ինչու է թաքցրել? Եվ պատասխանի վարկածներ եմ ուզում առաջ քաշել. Իսկ հնարավոր է, որ թաքցրել է, որովհետև 40-ամյա հայ տղամարդու համար խոստովանելը, որ ունի խնդիրներ իր ներսում, իր հոգեբանության մեջ, իր գլխում, ունի խնդիրներ կնոջ հետ և ընտանիքում, ուղղակի ամոթալի է։ Հնարավոր է, որ թաքցնելու պատճառը դա է եղել։ Փորձենք պատկերացնել մի իրավիճակ, որ նա օրինակ չի թաքցնում և խոստովանում է ընկերոջը, եղբորը, հարևանին, որևէ մոտիկ մարդու կամ կնոջը, որ ունի խնդիրներ։ Մենք կարող ենք պատկերացնել, թե ինչ արձագանքի նա կարժանանար։ Եվ ես սխալված կլինեմ արդյոք, եթե ասեմ, որ առնվազն անլուրջ արձագանքի կարժանանար, եթե չասեմ, որ ինքնագնահատականը շատ ավելի նսեմացնող երևույթներ, բարակապակցություններ, օրինակ, բա դու ինչ տղամարդ ես, որ չես կարողանում քո տան հարցելու ձեզ, քո ընտանիքի կամ կնոջդ հարցելու ձեզ, մենք բոլորս շատ լավ կարծում եմ ես մեջ բերելու կարիք չունեմ, որովհետև բոլորս շատ լավ գիտենք, թե ինչպես կարող են հնչել այդ արտահայտությունները։ Կամ եկեք մի պահ պատկերացնենք, որ այդ տղամարդը խոստովանած լիներ, որ ունի խնդիրներ, և իրեն որևէ կարեկից և մեկը խորհուրդ տար դիմել մասնագետի, ինչպես հոգեբանի կամ որևէ այլ մասնագետի, սեփական խնդիրները, հոգեկան և մտքի խնդիրները հաղթահարելու, ընտանիքի խնդիրները հաղթահարելու համար, և նույն այդ հարևանները, որ այսօր 3.5 օրը հարցազրույց էին տալիս, իմանային, որ այդ տղամարդը հաճախում է, օրինակ, հոգեբանի կամ որևէ այլ մասնագետի, որպեսզի իր խնդիրները լուծի։ Մենք կարող ենք հիմա պատկերացնել, թե ինչպիսին կլիներ հարևանների արձագանքը և ինչպիսի մթնոլորտ կստեղծվեր իր շուրջ։ Ես կարող եմ կասկածել, առնվազն բարձրաձայնել այդ իմ կասկածը, որ եթե նույնիսկ կոպիտ է հնչում, բայց դա է գալիս իմ մտքին, որ ծաղրի առարկա կդառնար պարզապես, և այնպիսի մթնոլորտ կստեղծվեր, որ իրեն ուղղակի կոչնչացնեին։ Իսկ սա նշանակում է արդյոք, որ այս տղամարդը խնդիր է ունեցել, հայտնվել է մի իրավիճակում, որ կամ պետք է ոչնչանար հոգեբանորեն, մտքով, զրոյանար իր երեխաների, կնոջ, հարևանների շրջապատի աչքում, կամ ոչնչանար ընտրեր սեփական ֆիզիկական կամ ոչնչանալու ճանապարհը, ինչը նա արեց։ Եվ նույնը ես չեմ ուզում նաև իմ կարծիքով կարևոր է նշել, որ եթե նույնիսկ սեփական կնոջը խոստովաներ, որ ունի խնդիրներ, կարող է և նույն պատասխանի արժանանար, որովհետև այդպես ընդունված է, որ տղամարդը իրավունք չունի ունենալ խնդիրներ, ինքը պետք է լուծող խնդիրներ լուծողը լինի։ Ես ուղղակի ուզում եմ, որ մենք որպես հասարակություն մտածենք այս հարցերի շուրջ, առանց վճիռների,
առանց եզրակացությունների, ուղակի տանք ինքներս մեզ այս հարցերը։ Բայց մինչև այս հարցերը տալը, ուզում եմ նաև փորձենք, եթե դա հնարավոր է, փորձենք պատկերացնել այն տառապանքը, որ մարդը 40 տարեկան տղամարդը, հայրը, որը ակնհայտորեն եղել է երեխաներին սիրող հայր, սթափ մարդը, որը չի գտնվել ազդեցության տակ, թմրանյութեր, խմիչք եւ այլն, փորձենք պատկերացնել այն տառապանքը, որ ինքը ունեցել է, երբ մոտեցել է օրինակ անկողնում մուշմուշ քնած, արջուկը գրկած իր 8-ամյա տղային, գրկել է, հանել է տակ անկողնուց, մոտեցրել է պատուհանին և բաց է թողել, նետել ցած։ Պատկերացնենք դրանից հետո այն վարկյանները, որ ինքը քայլել է դեպի ննջարան, գրկել է իր 5-ամյա աղջկան և նույն կերպ մոտեցել, ուզում եմ, որ մենք այս հարցերը տալուց առաջ պատկերացնենք, թե ինչի միջով է անցել, պատկերացնենք այն դժողքը, որի միջով այդ անձը անցել է, որովհետև չի գտել իր կյանքում որևէ այլ լուծում։ Եվ ուզում եմ նաև որպես հասարակություն մենք մեզ հարց տանք նաև, թե ինչ են զգացել այդ երեխաները։ Ինչ են զգացել օրինակ 5-ամյա աղջիկը, որի համար հայրական գիրկը աշխարի ամենաապահով տեղն է, ինչ է զգացել այդ պահին, կամ տղա երեխան ինչ է զգացել այդ պահին։ Մոր մասին նույնիսկ չեմ էլ ուզում հարցնել, որովհետև ինչպես տեսանք վերևում, վճիռները արդեն կայացած են, բայց լավ, ուզում եմ ասել, ինչ է զգալու այդ կինը, որ մինչև կյանքի վերջ իրեն հարց է տալու, այս հարցերը ինչ որ ես եմ հիմա տալիս։ Ես ուզում եմ, որպես հասարակություն մենք դա փորձենք պատկերացնել, փորձենք մտնել այդ մարդկանց դրության մեջ, այդ մարդկանց զգացողությունները վերականգնենք մեր մեջ և նոր ինքներս մեզ տանք այս հարցերը։ Եվ ինքներս մեզ հարց տանք, թե արդյոք մենք ունենք պատասխանատվության բաժին, արդյոք մենք ունենք մեղավորություն։ Եվ ավելի ներողություն եմ խնդրում, բայց պետք է ավելի կոպիտ լինեմ և ասեմ, արդյոք մենք չենք սպանել այս տղամարդուն և իր երկու մանկահասակ երեխաներին։ Սա կարծում եմ այսօր արդեն այս մտքերից, այս խոսակցությունից և այս հարցերից մենք իրավունք չունենք խուսափելու։ Ես ուզում եմ, որպեսի այս դժբախտ դեպքը չդառնամ հարևանների սուրճի սեղանների քննարկման առարկա, որտեղ յուրաքանչյուրը մյուսից շատ ավելի բարձր կզարմանա, թե ինչպես էր դա հնարավոր, չդառնա թաղամասի տաղավարի քննարկման առարկա, բամբասանքներ տարածելու առարկա, և ընդամենը կամ մարդիկ կիսեն իրենց հետ, թե ինչքան են տարապում, ով ավելի շատ է ցավ ապրում այս դեպքի մասին, մինչև բոլորը կմոռանան։ Չեմ ուզում, որ այս անգամ գնանք նորից այդ ճանապարհով, որովհետև մենք որպես հասարակություն արդեն մի քանի անգամ անցել ենք այդ ճանապարհով, ինչի մասին ավելի ուշ կխոսեմ։ Որովհետև ուզում եմ ևս մեկ հանգամանքի վրա ուշադրություն սևեռել։ Այն հասարակությունը, որտեղ բոլոր չափանիշներով ընտանիքի նորմալ ընտանիքի նորմալ հայրը, բոլոր չափանիշներով, բոլոր եզրակացություններով, նորմալ ընտանիքի նորմալ հայրը կարող է սպանել իր երեխաներին 5 եւ 8 տարեկան եւ ինքնասպան լինել, այդ հասարակությունը խորապես մտածելու պատճառներ ունի, ինքն իրեն հարցեր տալու պատճառներ ունի։ Առնվազն մենք պետք է հասկանանք, թե արդյոք մեր չափանիշները գնահատելու անձի նորմալ վիճակը, ընտանիքի նորմալ վիճակը ինչ որ տեղ չեն վերափոխվելու կարիք չունեն։ Հակառակ դեպքում ինչպես կարող է նորմալ մարդը կամ նորմալ ընտանիքում այսպես վերանալ այս ճանապարով։ Եվ ուզում եմ նշել, որ կրկին, եթե մեզ համար ընտանիքը իսկապես արժեք է, երեխան իսկապես արժեք է, եթե այս մեր կորցրած մանկական կյանքերը մեզ համար արժեք են, մենք պարտավոր ենք չխուսափել այս հարցերից։ Հակառակ դեպքում դրանք մեզ համար ուղղակի ձևականություններ են, անցողիկ բան, որ մենք մի քիչ խոսում և մոռանում ենք։ Ուզում եմ վերադառնալ ևս երկու դեպքի, ուրեմն 2011 թվականին մայրը խեղդամա անելով սպանեց
իր երկու մանկահասակ երեխաներին, 5-6 տարեկան կարծեմ, այնուհետև ինքը ինքնասպան եղավ կախվելու միջոցով, եթե լարենք հիշողություններս, բոլորս կհիշենք, նա նույնպես երեխաներին կերակրել էր, պարկեցրել քնելու, եթե չեմ սխալվում, կադրեր կային խոհանոցի հացի սեղանից եւ այլն։ Այս դեպքի կապակցությամբ ես փորձեցի նորից թերթեմ արխիվը եւ պարզվեց, որ կինը ուներ հոգեկան խնդիրներ, ամուսին ուներ, ամուսինը իր հետ չէր ապրում, ավելին ամուսինը ամուսնու անձնական երաշխավորությամբ էր կինը հոգեբուժարանից տեղափոխվել ապրելու կրկին երեխաների հետ, որի արդյունքում ի վերջո եղավ այս դեպքը։ Կարող եմ վստահաբար ասել, ոչ այն ժամանակ, ոչ մինչև այսօր հանրային քննարկում եւ ամուսնու հասցեին հնչեցված հարցեր կամ մեղադրանքներ տեղի չի ունեցել։ Ոչ ոք չի ասել, որ կատարվածի համար մեղավոր է, կարող է եւ մեղքի բաժին ունի ամուսինը, որ մի քիչ ավելի պակաս ուշադիր է եղել կամ հազար ու մի վարկած, ինչպես տվյալ դեպքում մենք ունենք։ Այնտեղ ամեն ինչ պարզ էր, կինը ուներ հոգեկան խնդիրներ եւ արել է նման քայլ, իհարկե ողբերգություն է, բայց դրանից հետո 2018 թվականին, եթե մասնագետները, եթե հարցով հետաքրքրված կառույցները կուզենան, կարող են գտնել ավելի շատ դեպքեր, բայց ես ամենացայտուններն եմ մեջբերում, հիշեցնում, ինչ որ ես անձամբ հիշեցի 2018 թվականին երիտասարդ կինը իր 9-ամյա աղջիկա հետ, աղջկան սկզբում ներն է տել կամուրջից, հետո ինքը չեմ հիշում ինչ բացահայտվեց, բայց նույն ճանապարով ինքնասպանություն գործեց եւ սպանեց իր 9-ամյա աղջիկ երեխային, եթե տարիքը սխալվեմ, ներողություն եմ խնդրում, եւ մենք լուսաբանում էինք կրկին հարևաններին, ծանոթներին, հարցումներ, ի՞նչն էր խնդիրը, արդյոք ուներ հոգեկան խնդիր, արդյոք չուներ եւ այլն։ Ընդհանուր կրկին հանրային քննարկման եւ եզրակացության նյութը այն էր, որ ինքը գտնվում էր դեպրեսիվ վիճակում, ընդ որում այս կինը ամուսնալուծված էր եւ ինչպես ծանոթներից մեկն էր փոխանցել, փորձել էր այդ քայլին դիմելուց առաջ, փորձել էր հաշտվել ամուսնու հետ, քայլ էր արել, խնդրել էր հույս ունենալով, որ կհաշտվեն, մերժում էր ստացել նախկին ամուսնու կողմից եւ ճարահատյալ եւ ինչ որ դեպրեսիվ իրավիճակում գտնվելով դիմել էր այդ քայլին։ Եւ կրկին ես փորձեցի, ես խնդրեցի նաեւ լրագրողներին, ովքեր լուսաբանում էին, հիշել, արխիվներից հանել, նյութերից գտնել, որը որևէ քննարկում կամ ամուսնուն ուղված որևէ մեղադրանք, ուղղակի իսպար բացակայել է մեր Facebook-յան դատարանում կամ առհասարակ հանրությանը մեջ։ Այսինքն մենք առնվազն այս պահին ունենք 3 դեպք, որի մասին ես խոսեցի, երբ հայրը կամ մայրը ինքնասպան է գործել իր հետ սպանելով իր երեխային կամ երեխաներին։ Առաջին դեպքում հանրային կարծիքով կինն է մեղավոր, որը չի մահացել եւ որը ունի, որը դեռ պետք է ապրի դրա հետ, բայց միևնույն է ինքն է մեղավոր։ Երկրորդի դեպքում կինն է մեղավոր, որովհետեւ այնքան էլ մեղավոր չէ, բայց օբյեկտիվորեն հոգեկան խնդիրներ է ունեցել, դրա համար է այդ քայլին դիմել։ Երրորդի դեպքում կրկին կինն է պատճառը, խնդիրը կնոջ մեջ է, բոլոր դեպքերում խնդիրը կնոջ մեջ չէ եւ երբեւե այլ լուծում եւ այլ ոչ թե լուծում, այլ վարկած մենք չենք առաջ քաշել եւ մենք կորցնում ենք ընտանիքներ, մենք կորցնում ենք երեխաներ, մենք իրավունք չունենք այսպես վարվելու մեր կողքին մարդկանց հետ, մեր հարազատների հետ, ինքներս մեզ հետ, որովհետև նորմալ ասված ընտանիք ենք բոլորս, եւ եթե մեր կողքը, մեր հարևանությամբ մի քանի մետր գտնվող կամ դուր դրան հարևանությամբ նորմալ ընտանիքում կարող է այսպիսի դեպք պատահել, նշանակում է մեր ընտանիքում էլ կարող է այդպիսի բան պատահել։ Ես չեմ կարծում, որ մեր հանրությունը համերաշխ է այս մտքի հետ եւ կշարունակի հանցավոր ոչ միայն անգործություն, այլ խեղաթյուրել իրավիճակը, փաստերը, չտեսնելու տալ այն, ինչ որ այլևս անհնար է չնկատել։ Ես ուզում եմ բոլորիս խնդրել ուշադրություն դարձնել այս թեմայի վրա եւ ի վերջո սկսել այդ հարցերը ինքներս մեզ տալ։ Շնորհակալություն, ափսոսում եմ, որ բավական բացասական
բացասական ստացվեց իմ խոսքը, բայց մենք պետք է իսկապես ուժ գտնենք մեր մեջ այս մասին խոսելու։ Լավ եղեք, շնորհակալություն։